Տեսա, որ Կալուգացի օլիգարխն ասել է, որ մեր հիմնական դաշնակիցներին այնքան ենք շանտաժի ենթարկել, որ լիովին կորցրել ենք վստահությունը նրանց մոտ։ Հետաքրքիր է, օլիգարխը այդ որ դաշնակիցներին նկատի ունի։ Կարող է Բելարուսին նկատի ունի, որի նախագահ վերջերս խոստովանել էր, որ 44-օրյա պատերազմը իրենք պլանավորել են Ադրբեջանի հետ միասին։ Կամ կարող է նկատի ունի այն դաշնակիցներին, որոնք խաղապահներ էին տեղակայել Լեռնային Ղարաբաղում եւ որոնց մեղմ ժպիտների ներքո մի ամբողջ ժողով ստիպված եղավ տեղահանվել իր հայրենիքից։ Կամ կարող է նկատի ունի դաշնակիցների այն կազմակերպությանը, որը փաստաթղթավորված պարտավորել էր միջամտել, եթե Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակում լինի, բայց երբ որ այդ հարձակումը եղավ, ասեցին դե էլի կարմիր գիծա ձեր սահմանները մեզ համար, բայց այդ կարմիր գիծը դելիմիտացված չի։ Կամ որ ասում են շանտաժի եք ենթարկում։ Այդ ինչ շանտաժի լեզվով ենք մենք խոսում դաշնակիցների հետ։ Մի օրինակ տվերի, մեկ օրինակ։ Ասենք այդ ինչ շանտաժի լեզվով ենք մենք իրենց հետ խոսել, երբ որ մեր ինքնիշխան տարածքի վրա հարձակում եղավ եւ իրենք չմիջամտեցին։ Հետո էլ որ ասում ենք դուք ուղարկված եք, որ սա ձեր հայրենիքը չի, նեղանում եք։ Դե նեղացեք, ինչ ասեմ։